Անդիմադիր ակտիվիզմի, չգիտեմ արդեն որ երրորդ անհաջող եթերաշրջանին։ Հիշեցնեմ, որ սերիալի մեկնարկում սերիալի հերոսները պատմում էին, որ Գիրանցի եկեղեցին շուտով մզկիթ է դառնալու, Գիրանցի դպրոցը չի աշխատելու ու տարատեսակ բաներ։ Այս նախորդ սեզոնի վերջնամասում սերիալի այդ հերոսները, այդ թևի հերոսները իրար հետ կռվեցին, մեկը մյուսին մեղադրեց այս մեկի այն մակի մարդը լինելու մեջ, մի խոսքով իրար, չգիտեմ, ըստ տարատեսակ օբյեկտիվ քաղաքացիների իրար մի ահագին ճշմարիտ բաներ ասեցին, այն որ երկու կողմդ էլ ճիշտ եք սիրելի գործընկերներ, մեր քաղաքացիները պարբերաբար ուզում էին դա ասել, բայց հիմա եկել են ու պարոն Խաչատրյանը ասում է, ես կառավարության հարցում էի արել, ինձ գաղտնիով պատասխան է եկել, չեմ կարող ասեմ ինչ է եկել, որովհետև գաղտնի է եկել, բայց դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից հող են տվել։ Պարոն Խաչատրյան, այն օրը պանային հարցում եմ արել, գաղտնիով պատասխան է եկել ու դա նշանակում է, որ դաշնակցությունը դավաճանական կուսակցություն է։ Դենց տրամաբանությունը ըմբռնեցիք, հա? Դենց այդ տրամաբանության մեջ ապրեցիք, վերապրեցիք այդ տրամաբանությունը, ինձ թվում է չէ։ Պարոն Խաչատրյան, հանրությանը ամեն ինչ ներկայացվում է, ամեն ինչ։ Հանրությանը այնքան բան է ներկայացվում, ու հանրությունը այնքան լավ է ամեն ինչ հասկանում։ Հավատացնում եմ ձեզ, եթե հանրությունը չհասկանար, եթե հանրությունը չհավատար, եթե հանրությունը չընկալեր, ես ձեզ վստահեցնում եմ, օրինակ ձեր բոլոր քաղաքական ակցիաները այդքան անհաջող ու ձախողակ չէին լինի։ Բայց ի ցավոք սրտի ձեր համար հանրությունը այդ ամեն ինչ շատ լավ հասկանում է ու ձեր քաղաքական խոսույթը չի կիսում։ Պարոն Խաչատրյան, ամեն ինչ հանրությանը ասվել է եւ ամեն ինչ հանրությանը ասվում է։ Եվ այնուամենայնիվ, բայց մի ուրիշ բան է ասում, պատիվ ունեմ խմբակցություն, ասում է եւ իմացեք, շատ լավ հիշվելու է, թե ով է հանձնել Արցախը, ով է էս արել, ով է այն արել։ Իհարկե շատ լավ հիշվելու է, հատկապես պատիվ ունեմ խմբակցության ղեկավարի խոսույթը, երբ որ Լեռնային Ղարաբաղում իշխանություն փոխվեց, երբ որ փաստացի իշխանազավթում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում, երբ որ նախագահ փոխվեց ու Սոֆիայի փոխարեն այդ նոր ընտրված իշխանությունը գնաց Եվլախ։ Եվ այս եվլախականների խումբը Հայաստանի Հանրապետության իշխանությանը մեղադրում է Լեռնային Ղարաբաղը հանձնելու մեջ։ Ես կարծում եմ մի տեսակ այդքան էլ ճիշտ չի, առնվազն եվլախականների կողմից դա անելը։ Երբ որ ինչ-որ մի առողջ ուժ այս կամ այն հարցով քննադատի, դա կարելի է ինչ-որ առումով ընկալել, բայց ոչ եվլախականների քննադատությունը։ Բայց միևնույնն է, ես ուզում եմ շեշտեմ, որ արդեն որ երրորդ օրն է, ավարտում եմ պարոն Սիմոնյան, արդեն որ երրորդ օրն է, մենք խոսում ենք Դաշնակցության շրջաբերական 004-ից։ Ինձնից հետո մի քանի դաշնակցականներ խոսելու են։ Պարզ հարց եմ տալիս։ Ձեր շրջաբերականում գրված եղել է հետևյալ երկու արտահայտությունը. Ռուսաստանը հնարավոր է Արցախը ենթարկեցնի իրեն եւ հաջորդը հնարավոր միության դեպքում Լեռնային Ղարաբաղ եւ Հայաստանի ճակատագրերը լուծվեն որպես մեկ ամբողջություն։ Այս երկու բանը գրված եղել է թե չէ։ Շնորհակալություն։ Հա, բայց ոչ մեկ չի հերքել, իմաստավորն է նորից։ Մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ երբ որ կհիշեք, անհնար է Հայաստանում մարդ չկա, ով չի հիշում, որ երբ մարտի 1 էր տեղի ունենում, ու մարդիկ էին գնդակահարվում Երևանի փողոցներում, իրական քրիստոնյան, իրական քրիստոնեական հոտի առաջնորդը չէր կարող ուղղակի ծպտուն չհանել, հասկանում եք, չէր կարող։ Չէր կարող գոնե մի բան չանել, որպեսզի այդ ամեն ինչը կանխի։ Հիշում եք ինչ-որ մի ուղերձ, ինչ-որ մի դատապարտում։ 2 թե 3 օր առաջ էր, քանի օր առաջ էր, չեմ հիշում, ինչ-որ մի դրվագ էր եղել ցուցարարների հետ կապված, մի քիչ կոպիտ էին քաշել կամ նույնիսկ կոպիտ էլ չէին քաշել, մի քիչ քաշքշել էին։ Դատապարտում ենք բռնությունները։ Եթե մարտի 1-ը դատապարտեիք, պարոն Գարեգին, ինչ չէիք դատապարտում։ Գիտեք ինչի չէին դատապարտում, որովհետև նույն Ռոբերտ Քոչարյանի համար թե եկեղեցին, թե Սաղմոսը, թե քրիստոնեական արժեքներն ու պատվիրանները նույնն են, ինչ եկեղեցական որոշ բարձրաստիճան սպասավորների համար։ Նրանք նույն ալիքի վրա են, նույն սանրի կտավն են, չգիտեմ էլ ինչ նմանատիպ ասույթներ կա, բոլորը տվյալ դեպքում կիրառելի է։
Ու հենց սրանով է պայմանավորված, որ երեք տեղի ունեցավ այն, ինչը պիտի տեղի չունենար։ Այն, ինչը պիտի տեղի չունենար։ Երբ որ տեղի չունենար, եթե այս շարժման առաջնորդ կարգված կամ նշանակված տերտերը իրապես կրեր քրիստոնեական արժեքներ։ Սրա մասին է խոսքը։ Իրապես քրիստոնեական արժեքներ կրողը ոստիկանների նկատմամբ պետքան մաղթ չէր թափի։ Նրա գլխավորած շարժումը չէր տարածի ոստիկանների ընտանիքների անչափահաս երեխաներով լուսանկարները չէր հորդորի զանգել հայհոյել նրանց, երեխաներին տերորի ենթարկել ու կամ նմանատիպ բաներ անել։ Չէր անի ուղղակի։ Որտեղ դա ընդհանրապես ոչ մի կապ չունի քրիստոնեական արժեքների հետ։ Քրիստոնեական արժեքների մասին էր 2018-ի հեղափոխությունը նաև։ Երբ որ խոսվում էր սիրո մասին, խոսվում էր ոստիկանների նկատմամբ սիրո մասին ու համերաշխության մասին, դրա մասին էր, դա էր։ Բայց այստեղ մենք գործ ունեինք մարդկանց հետ, ովքեր թքած ունեն ինչպես իրենց քրիստոնյա հոտի վրա, այնպես էլ նույնիսկ այն մարդկանց վրա, ովքեր թեկուս, ինչ որ գումարի դիմաց, բայց համաձայնվում են գալ ու իրենց կողքը կանգնել։ Նրանք այդ մարդկանց վերաբերվում են ընդամենը որպես անոթներ, որոնցից կարելի է քամել արյուն ու այդ արյունը փորձել քսել մեր ձեռքերին, որպեսզի մեզ նմանեցնեն ու նույնականացնեն իրենց հետ։ Հենց դա էր պատճառը, որ այդ արյունռուշտ սրիկաների ղեկավարած ցույցը հարձակվեց ոստիկանական պատի վրա։ Կադրերը համացանցում կան, բոլորը տեսել եք, թե ինչպես է սառեցված տերտերը փորձում այսպես դաշնակ Իշխան Սաղաթելյանի հետ նույն պահին կամ որոշ ինտերվալով հարձակվում ոստիկանների վրա, փորձում հրմշտել ու մեկ էլ անհետանում կադրից։ Ու այդ պահին ակնհայտորեն հրահանգավորված ցուցարարների մի խումբ, որոնց էլի ըստ բանի ըստ լոգիկայի հաշվի առնելով են բոլոր գաղտնալսումները, որ մինչ այս հրապարակվել են, գումարի դիմաց բերել են այդտեղ, սկսում է կոտրել սալիկները, մայթի, քարերն է կոտրում, որպեսզի նետի ոստիկանների գլուխներին, ջարդում է ցանկապատերը, այդպիսով հարձակվելով ոստիկանների վրա ու փորձելով ստանալ մաքսիմալ շատ արյուն, որովհետև նրանց նպատակը երկու նպատակ է ունեցել, էլի նպատակ A եւ նպատակ B։ Նպատակ A-ն նոյեմբերի 9-ը, այսինքն ցուցարարներին կհաջողվեր ջարդել ոստիկանական պատը, գալ ազգային ժողով ու մահափորձ կամ գուցե եւ հենց սպանություններ իրականացնել Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարության նկատմամբ եւ պլան B-ն, որ եթե ցուցարարներին չհաջողվեր շրջանցել ու ջարդել ոստիկանական պատը, ապա հասնել նրան, որպեսզի ոստիկանները ինքնապաշտպանության դիմելով գնային այնպիսի գործողությունների, որոնց հետևանքով, որ կլիներ գոնե մեկ սակրալ զոհ։ Հենց դա էր պատճառը, որ երեք ցուցարարի ձեռքը վնասված, տեսել ենք ինչից, որ ինքը փորձում է վերցնել դժբախտաբար, ես անկեղծորեն ցավում եմ։